Վերջին մեկ տարվա ընթացքում շոումեն ու պրոդյուսեր Արամ Մելիքյանի ավագ դուստրը Էլիզա Մելիքյանը ակտիվորեն սկսեց զբաղվել իր սոցիալական հարթակներով, արդեն մուտք գործելով նաև հեռուստատեսություն։ Էլիզը նկարահանվում է «Վերջին զանգը» հեռուստասերիալում, և չնայած նրան, որ Էլիզան հայտարարություն է տարածել այն մասին, որ սա իր մասնակցությամբ վերջին հեռուստանովելը կլինի, միևնույն է նրա դերակատարումն ու կերպարը շարունակվում է մնալ հանրության ուշադրության ու քննարկումների, երբեմն նաև քննադատությունների կենտրոնում։ Գաղտնիք չէ, որ վերջին ամիսների ընթացքում բուռն քննարկվում է նաև շոումենի դստեր անձնական հարաբերությունները, ինչպես նաև կյանքում տեղի ունեցող տարբեր փոփոխությունները։ Նախ Էլիզան հայտնեց այն մասին, որ սկսել է առանձին ապրել, վարձակալել է բնակարան ու միայնակ շարունակում է կյանքը։ Դրանից շատ չանցած լրատվական դաշտը ողողվեց նաև բլոգերի բաժանության մասին լուրերով։ Օրեր առաջ էլ Էլիզան հայտնել է կյանքի նոր փոփոխության մասին։ Շոումենի դուստրը մեկնում է Միացյալ Նահանգներ։ Նա լուսանկար է հրապարակել ու գրել. «Նոր փուլ։ Թե արդյոք մշտական է այս տեղափոխությունը, թե սա պարզապես ճամփորդական այց է, ժամանակը ցույց կտա»։ Ինչպես Թարնյուզն արդեն տեղեկացրել է, Breakpoint Go Sport FM փոդքասթի հերթական հյուրը բլոգեր Էլիզա Մելիքյանն է, ով իր կյանքի մասին բացառիկ մանրամասներ է հայտնել։ Նախ Էլիզը պատմեց վերջին մի քանի ամիսների ընթացքում 2 անգամ վթարի ենթարկվելու մասին։ Ցավոք, բայց իրականություն է։ 2 դեպքն էլ եղել է տաքսիի մեջ։ Այսինքն ես բացարձակ կապ չունեի և ընդամենն ուղևոր էի։ Առաջին դեպքում մեղավորն իմ վարորդն էր։ Արագ էր վարում ու չհասցրեց արգելակել։ Իսկ երկրորդ դեպքում չեմ էլ հիշում, թե ցավից, թե վախից, չգիտեմ։ Հետո արդեն արթնացա հիվանդանոցում։ Երկրորդ վթարից հետո միայն վերականգնողական շրջանը երկար տևեց։ Մեջքի հյուսվածքների կոտրվածք ունեի, բայց փառք Աստծո, արդեն լավ եմ, անկեղծացել էր բլոգերը։ Զրույցի ընթացքում բլոգերը խոսեց նաև անձնական կյանքի և բաժանության մասին։ Կարծում եմ, որ ամեն ինչ մարդու համար է, ու պարտադիր չի դու մնաս մի տեղում, որտեղ ամեն բան անհասկանալի է։ Դու իրավունք ունես որոշում կայացնելու և անելու այն, ինչ դու ես ուզում։ Դու կարող ես հանգիստ բաց թողնել ու չմտածել, օրինակ՝ ծնողներս գիտեն, կամ իմ դեպքում շատ այլ մարդիկ։ Հանցագործություն չէ ու դու կարող ես հանգիստ հեռանալ, երբ հասկանում ես, որ մարդը քոնը չէ։ Որոշմանս շատ երկար ժամանակ եմ եկել, ոչ մեկի հետ չեմ քննարկել, որոշել եմ խոսել ու վերջ։ Մի քիչ բարդ եմ հաղթահարել էդ շրջանը։ Մտածում էի՝ ինչ կմտածեն իմ մասին։ Նախկին հարաբերությունների մասին խոսելուց հետո Էլիզը նաև անկեղծացավ ու հայտնեց, որ այսօր նոր կողակից ունի և երջանիկ է։ Իմ բաժանումը վաղուց որոշում էր, արդեն նշել եմ, ու ինձ համար թեման փակ է։ Նույնիսկ չեմ ուզում խոսել այդ մասին։ Ես հիմա երջանիկ եմ, և այո, իմ կյանքում նոր փուլ է ու նոր մարդ կա, նշեց բլոգերը։ Հարցազրույցի ընթացքում հնչեցրած մտքերը Էլիզան օրեր անց տեղադրել էր նաև իր ինստագրամյան էջում ու անկեղծ գրառում կատարել։ Նա նշել էր հետևյալը. «Իմ կյանքի ամենացավալի պահն էր, բայց հենց դրանից հետո ես փոխվեցի, ուժեղացա։ Ճիշտ է հիմա 20 տարեկան եմ, բայց ներսումս շատ ավելին եմ ապրել։ Հիմա չեմ վախենում ոչ մեկի, ոչ էլ ոչնչի կորստից։ Ոչ թե որովհետև ներսումս դատարկ է, այլ որովհետև ես սովորել եմ վերապրել ամենամութը, առանց կոտրվելու։ Էդ ճանապարհն ինձ կամաց սովորեցրեց ապրել ցավի կողքին, ոչ թե նրա ներսում։ Ես սովորել եմ ինձ հետ մնալ, ինձ հետ վերապրել ու հենց դրա մեջ է իմ ամենամեծ ուժը»։ Չնայած ապրած դժվարություններին, Էլիզա Մելիքյանը հաճախ պատմում է իր ուժեղության և այն ապրած օրերի մասին, որոնք կուզեր կրկնել նորից։ «Գիտեմ, դժվար է հավատալ, որ ես փոքր տարիքում հոգսեր չեմ ունեցել։ Ճիշտ էլ կանեք, որ չհավատաք։ Մեկ-մեկ խճճվում եմ մտքերիս ու զգացողություններիս մեջ։ Փոքր ժամանակ էին հոգսերս ավելի շատ, թե հիմա։ Անկեղծ ասեմ, պատասխանը դեռ ինքս էլ չունեմ։ Կասեմ միայն, որ տարբեր են։ Չեմ ուզում ձեզ թվա, թե ամեն ինչ լավ է հիմա, բայց մի բան շատ եմ ուզում ասել. դժվար մանկությունը չի որոշում իմ ներկան, առավել ևս ապագան։ Այո, լինում են պահեր, որ մտածում եմ, թե ուժս չի հերիքի ու ես մենակ եմ, բայց մի բան հաստատ զգացել եմ, որ հենց այդ պահերն են կյանքում ամենակարևորը և որոշիչը։
Սովորել ինչպես ոտքի կանգնել ու շարունակել ապրել, սա է այն բոնուսը, որը ստանում եմ։ Դեռ չգիտեմ, թե ինչքանով է ստացվում կամ ինչքանով եմ գոհացնում ինձանից որևէ բան սպասող մարդկանց։ Մի օր կսովորեմ ինչպես ճիշտ կազմակերպել այս պահը։ Հիմա միայն մի կարևոր բանի վրա եմ շատ աշխատում՝ սովորել, ընդունել անցյալս ու սիրել ներկաս, որպեսզի ապագաս հենց իմը գա։ Ահա որ դժվար է մի քիչ դեռ անիրական է թվում, բայց ես չեմ դադարում փորձել, հուսով եմ կարողանում եմ փոխանցել ձեզ, թե ինչ եմ զգում, նշել էր Էլիզան։ Հարկ է նշել, որ օրեր առաջ էլ Էլիզան անկեղծ գրառում էր արել խոսելով իր կատարած սխալների մասին։ Ես երբեք չեմ փորձում ձևացնել, թե ամեն ինչ ճիշտ եմ անում։ Անկեղծ ասած, ես հաճախ եմ սխալվում։ Երբեմն փոքր բաներում, մոռացված զանգեր, չավարտված գործեր, չասված կամ էլ ասված խոսքեր։ Երբեմն էլ մեծ բաներում, ընտրություններում, մարդկանց մեջ կամ անգամ իմ հարցում։ Երկար ժամանակ սխալվելն ինձ համար մեծ վախ էր։ Ամեն սխալվելս ասես ինձ ապացուցեր, որ ես բավարար լավը չեմ։ Ժամանակ առ ժամանակ այս զգացողությունը թուլանում է, մեկ-մեկ էլ հետ գալիս։ Ժամանակի հետ սկսել եմ հասկանալ, որ սխալվելն իրականում թուլություն չէ, այլ ճանապարհ։ Իսկ ամեն մի առանձին սխալ այդ ճանապարհի մի դաս, որն օգնում է առաջ գնալ։ Սրանք այն դասերն են, որոնք սերը չի տալիս։ Երբ ես իմ սխալին ոչ թե մեջքով եմ կանգնում, այլ դեմքով ուղիղ նայելով աչքերի մեջ գիտակցելով, որ դա էլ է իմ կյանքի մի մասը, այդ պահին կարծես ավելի եմ ուժեղանում, ավելի գիտակից դառնում եւ աճում։ Սխալներս ցույց են տալիս, թե ինչ չեմ ուզում եւ մոտեցնում նրան, ինչը իմն է։ Սխալվելով հասկանում եմ, արդյոք իմ կյանքն եմ ապրում, թե ուրիշինը։ Չեմ ուզում ռոմանտիզացնել սխալվելն ու դրանով քաջալերել բոլորին սխալվել։ Հակառակ կողմից սխալվելը ցավոտ է, երբեմն անտանելի ցավոտ։ Այն իր հետ բերում է կորուստներ՝ հոգում, սրտում, մտքում ու կյանքում։ Բայց եթե ոչ մեկ, ներառյալ ես ինքս, երբեք սխալ չաներ, միգուցե այսօր ես չլինեի։ Չեմ ուզում դաս տամ ոչ մեկին։ Ես ինքս միշտ դասերի կարիք ունեմ։ Բայց եթե դու էլ ես վախենում սխալվելուց կամ սխալվելու ցավ ես ապրում, ապա հիշիր, դա չի նշանակում, որ դու պարտվել ես։ Դա նշանակում է, որ դու ապրում ես ու ճանապարհին ես։ Ու հենց այդ ճանապարհն էլ քեզ կտանի դեպի քո առաքելությունը, գրել էր նա։ Իսկ մենք հավելենք, որ շաբաթներ առաջ Մալյա Հովհաննիսյանի Life Room հաղորդմանը հյուրընկալվել էր Էլիզ Մելիքյանը։ Star News-ը հետևել էր զրույցին։ Հաղորդման ընթացքում անդրադարձ եղավ Էլիզայի և Հարութի բաժանմանը։ Ամալիայի դիտարկմանը, թե բաժանման լուրերից ընդամենը 3-4 օր առաջ ունեցած հանդիպման ժամանակ Էլիզը խոսում էր սպասվող նշանադրության մասին և իրենց հարաբերությունները այլ ուղղությամբ պիտի գնային, և հարցին, թե ինչ է տեղի ունեցել, Էլիզան պատասխանեց. «Այս թեման ինձ համար շատ ցավոտ ու միևնույն ժամանակ անցած թեմա է։ Ամեն ինչ երկուսս ենք որոշել, երկուսով ենք եկել այս որոշմանը, իրավիճակներ կան, երբ հասկանում ես, սա ճիշտ է։ Զգացմունքները հնարավոր է մնայուն բան է, անընդհատ կարող ես ինչ-որ բան զգալ, բայց չես կարող այդ զգացմունքով միշտ ապրել։ Ժամանակ է գալիս, երբ սառում է ամեն բան։ Այս անգամ վերջակետն էր, որոշումը եկավ ժամանակի հետ։ Այսինքն խնդիրը կար, բայց երբ ամեն ինչ լուրջ է, չես մտածում, որ դա կարող է ինչ-որ ազդեցություն ունենալ։ Եկանք, հասանք մի կետի, որտեղ հասկացանք, որ չլուծվող խնդիր է։ Արդեն անցած թեմա է, անցած է ամեն ինչ։ Մեծ սեր է եղել։ Դժվար եմ ոտքի կանգնել», նշել էր Էլիզան։ Էլիզա Մելիքյանի հետ կապված ամենաշատ տրվող հարցերից մեկն է նաև այն, թե ուր են նրա ծնողները։ Էլիզան հայրիկի մասին այս հարցազրույցի ընթացքում չխոսեց, նշելով, որ հայրը Արամն է։ Մայրիկը մահացել է, երբ նա արդեն գիտակից տարիքում է եղել։ Այս մասին խոսելով բլոգերը նշեց հետևյալը. «Մամայի մահից հետո չեմ վախենում ոչինչ կորցնելուց։ Դա ինձ շատ է ուժեղացրել։ Ես 4 օր հետո գնացել եմ դպրոց։ 4 օր հետո արդեն դպրոցում էի ու դաս էի անում։ Հիշում եմ, որ ընդամենը 13 տարեկան երեխա էի, ով ոչ մի բան չէր հասկանում։ Չէր հասկանում մահը ինչ է։ Մարդ, ով քո մաման է, էլ չկա, չես հավատում։ Մեկ-մեկ մտածում էի, թե գժվել եմ։ Փոքր էի, բայց մտածում էի, թե գժվել եմ։ Մտածում էի, որ դա երազ է։ Չեմ կարող բացատրել, թե էդ ինչ զգացողություն էր»։